2008 թվականին Վայոց ձորի մարզի Արենի 1 քարայրում պեղումների արդյունքում հայտնաբերված հնագիտական գտածո կաշվե ոտնամանի մասին քչերը գիտեն։ Այն ժամանակին ցուցադրությանը եղել Հայաստանի պատմության թանգարանում, որից հետո այն հանվեց ցուցադրությունից ցուցանմուշին հարմար պահպանման հատուկ պայմաններ չունենալու պատճառով։ Այս մասին առավել մանրամասն խոսեցինք Հայաստանի պատմության թանգարանի գիտական գծով փոխտնօրեն Նժդեհ Երանյանի հետ։ Ինչպես գիտեք, ցանկացած ցուցանմուշ պահանջում է պահպանման իր պայմանները։ Դա օդախոնավային ռեժիմն է, ջերմային ջերմաստիճանը, լուսային հատուկ ռեժիմներ են պահանջում։ Կաշվե ոտնամանը ցուցադրության մեջ գտնվելով ենթարկվել է ընդհանուր սրահի ջերմախոնավային ռեժիմին, որը շատ պարամետրերով չի համապատասխանել միջազգայինորեն ընդունված կաշվե իրերի պահպանման նորմերին։ Երկար ժամանակ նման պայմաններում գտնվելով ոտնամանը կարող էր կորցնել այն տեսքը, որով հայտնաբերվել էր։ Քննարկելով եւ հայաստանյան թանգարանային մեր աշխատակիցների հետ այդ խնդիրը եւ հայաստանյան մեր գործընկերների հետ միջազգային մեր որոշ խոշոր վերականգնման լաբորատորիաների գործընկերների հետ հանգեցինք այն եզրահանգման, որ կոշիկը հարկավոր է ցուցադրել եւ պահպանել հատուկ կաշվի համար նորմերին համապատասխան ցուցափեղկում։ Իսկ դա գիտեք, որ նման ցուցափեղ պատրաստելը մեծ ծախսեր է պահանջում, մեծ աշխատանք է ենթադրում, ինչպես սարքավորումների մի մասը անգամ այդ ցուցափեղքում կիրառվող սարքավորումների մի մասը անգամ Հայաստանում չկան եւ դրանք հարկավոր է արտասահմանից տեղափոխել։ Ըստ Երանյանի, խնդիրը ներկայացվել է Լիազոր մարմնին, որտեղից էլ ներկայացվել է կառավարությանը։ Իսկ կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի նիստում դրամաշնորային պայմանագրի հիմնման վրա 9.900.000 դրամ հատկացվեց Հայաստանի պատմության թանգարան ՊՕԱԿ-ին կաշվե ոտնամանի պահպանման հատուկ ցուցապահարանի պատրաստման համար։ Կառավարության համապատասխան որոշմամբ որոշվել է գումար տրամադրել եւ փրկել մեր մշակութային ժառանգությունը, որը իսկապես եզակի գտածո է եւ աշխարհի բազմաթիվ թանգարաններ կերազեն նման գտածո իրենց ցուցադրությունում ունենալ։ Հարցին, կան այլ գտածոներ, որոնք հայտնաբերվել են պեղումների արդյունքում եւ չունենալով համապատասխան պայմաններ չեն ցուցադրվում, Երանյանը պատասխանեց։ Բնականաբար ցուցանմուշներ, որոնք առանձին պայմաններ կպահանջեն եւ առանձին պայմաններով պետք ցուցադրել, բնականաբար այդպեսի կլինեն, բայց ցուցանմուշներ, որոնք չեն ցուցադրվում հենց կոնկրետ այդ պատճառով, հիմա կդժվարանամ ասել, որովհետև բոլոր դեպքերում ցանկացած ցուցանմուշ, քանի որ մենք ունենք թանգարանի համար շատ ներկայանալի եւ աշխատող կազմով վերականգնման լաբորատորիա, մենք այդ պայմանները ժամանակ առ ժամանակ փորձում ենք բարելավել, ցուցանմուշների վիճակը բարելավել, դրանք ամրակայել, վերականգնել, մնացած ցուցանմուշների մասով խնդիրը մի փոքր ավելի հեշտ է, բայց կան որոշակի նյութեր, օրինակ հնագիտական կաշի քիչ թե շատ ավելի նոր ժամանակաշրջանի կաշին պահելը եւ դա պահպանելը մի փոքր ավելի հեշտ խնդիր է, բայց հնագիտական կաշի, այո, հնագիտական փայտը նորից առանձին պայմաններ եւ առանձին վիճակ են ենթադրում։ Կաշվե ոտնամանի ցուցադրությունը պլանավորվում է այս տարի, բայց հստակ ժամկետներ թանգարանի փոխտնօրենը չի նշում։ Ըստ հնագետների, ոտնամանը թվագրվում է Քրիստոսից առաջ 3600-ից 3500 թվականներ, հիմք ընդունելով Կալիֆոռնիայի եւ Օքսվորդի համալսարանների լաբորատորիաներում արված ռադիոկարբոնային քննությունը։ Սա գիտնականներին թույլ է տալիս իր տեսքը զարմանալի պահպանած գտածոն համարելու աշխարհի հնագույն կաշվե ոտնամանը։ Լուսինե Ղարսայան, Ժորհով Սեփյան, Իրական Լուրեր։